Bakıl kılsın resim çıkarsa böyle bir alayım sen abi. Şey ya hocam. Harikun. Takıl sen paktırır. Gevur ikin. Maçlı deme mikani maçlı pagelen. Heto mi hirek hoki maske koviçelen. Zenken pahel veren utarelen. Ամբողջ քաղաքը տակնու վրա են կարել չկատաղես։ Ու ամենակարևորն է նա, որ ես չեմ կարում հասկանամ, թե դի ով հար է ու ինչի համար։ Երա համար ես իմ մոտ եկե։ Ես քաղաքում միակ մարդը, որի հետ ես պրոբլեմ ունեմ, այդ դու ես։ Սխալ ասիով ասի գծեն գոլի, տաղոտ իրան արկո շնգերների մոտ մանանի։ Իմ տղեն, որ կոնչենին արկամանա, դրա մասին սաղ քաղաքը գիտի։ Բայց մյուս անգամ իմ տղու մասին է տոներով մի խոսա։ Հետ չէ ինչ պիտի անես որ։